Բարի երեկո, եթերում օրակարգի գլխավոր թողարկումն է։ Բարի երեկո, ահա թե ինչ ենք պատմելու այս թողարկմանը։ Դիմավորման տպավորիչ արարողակարգ, հանդիպումներ եվրոպահայերի եւ ֆրանկոֆոնյան գործընկերների հետ։ Նախագահ Սարգսյանի փարիզյան քննարկումները օրակարգի թղթակցի ռեպորտաժում։ Առևտրի խոչընդոտների հաղթահարում, արտահանման խթանում, ԵԱՏՄ տնտեսական առաջնահերթությունները Եվրասիական միջկառավարական խորհրդի նիստի օրակարգում։ Վարչապետ Կարապետյանը շեշտադրել է հետևողական աշխատելու Հայաստանի պատրաստակամությունը։ Եվ հայրուսական տնտեսական նոր սպասումների մասին Բիշքեքում տեղի է ունեցել Կարապետյանի եւ Մեդվեդևի առանձնազրույցը։ Քարոզարշավի երրորդ օրվա երթուղիների քարտեզը եւ խոստումների ամփոփումը, որ ուժը որտեղ եւ ինչ բառերով է ընտրողներին ներկայացել։ Լապշինին սպառնում է 8 տարվա ազատազրկում, մարդու ազատության սպառնալիքը Եվրախորհրդի կայքը ֆիքսել է տագնապի կարմիր գույնով։ Որ ապրանքները որքան են էժանացել ու թանկացել, շուկայի գնային վարքը ծանրութեթև է արել վիճակագրական ծառայությունը։ Մեղմ տոկոսներ կանանց բիզնեսը խթանելու համար, բանկային սիրալիրություն մարտի 8-ի արդիվ։ Եվրամիության առաջատար քառյակը տեղում չդոփելու սցենար է մշակել, Եվրոպան վերաձևելու նոր տարբերակ։ Եվ 30 աստիճան ցրտին ծղոտ է պատերի ներսում մշակաբույսեր են ջերմանում, Թորոս գյուղի նոր ջերմատան անհավատալի բերքը։ Եվ այսպես նախագահ Սերժ Սարգսյանը Ֆրանսիայի Հանրապետության նախագահ Ֆրանսուଆ Օլանդի հրավերով այսօր պաշտոնական այցով Ֆրանսիայում է։ Հայաստանի նախագահի ինքնաթիռը կեսօրին վայրեջք է կատարել Փարիզի Շարլ դե Գոլի օդանավակայանում։ Նախագահի այցի օրակարգում հանդիպումներ են Ֆրանսիայի բարձրագույն ղեկավարության հետ եւ երկկողմ հարաբերությունների ամրապնդման ու խորացման ուղղված փաստաթղթերի ստորագրում։ Նախագահին ուղեկցում է նաեւ մեր նկարանող խումբը, Փարիզից Արտակ Երիքյանն է պատմում։ Նախագահական ընտրապայքարի ամենախառը օրերին է Ֆրանսիան ընդունում Հայաստանի նախագահին, բայց շատ հստակ եւ առավել տպավորիչ արարողակարգով։ Մենք հիմա ինվալիդների պալատում ենք։ Այս հնագույն տաճարները եւ եկեղեցիները ամբողջացնում են երկրի ռազմական կենսագրությունը։ Որևէ պետության առաջնորդի այստեղ պատվելը ավելի շատ բնորոշ է ամենաբարձր մակարդակի պետական այցերին։ Նախագահ Սարգսյանը փարիզյան քննարկումները սկսում է ֆրանկոֆոնիայի միջազգային կազմակերպությունից։ Ավելի քան 80 երկիր միավորող այս կառույցին Հայաստանի անդամակցության 10-ամյակը լրանում է եկող տարի։ Սա կարևոր քաղաքական ամբիոն է Հայաստանի համար, հնչեցնելու հայկական տեսակետները, հակազդելու թուրք-ադրբեջանական լոբինգին, նաև այնպիսի երկրների դիվանագիտական շրջանակներում, որոնց հետ Հայաստանը հարաբերությունների շատ խոր ավանդույթներ չունի։ Կազմակերպության գլխավոր քարտուղար Միքայել Ժանի հետ հանդիպմանը նախագահ Սարգսյանը շեշտում է Հայաստանը կիսում է ֆրանկաֆոն մեծ ընտանիքի արժեքները, մարդասիրություն եւ համերաշխություն։ Նա վերահաստատում է Հայաստանի հանձնառությունը, առաջ մղել բազմազանության, համերաշխության, երկխոսության եւ համագործակցության արժեքները։ Երևանը պատրաստվում է ֆրանկոֆոնիայի գագաթնաժողովին, որն սպասվում է 2018-ի աշնանը։ Վարչապետի գլխավորած միջգերատեսչական հանձնաժողովն է զբաղվում Հայաստանի անկախության շրջանի ամենախոշոր հավաքի նախապատրաստությամբ։ Ժողովը Երևանում անցկացնելու որոշումը վստահության նշան է։ Դա շատ պարտավորեցնող է Հայաստանի համար։ Նախագահական օրակարգում առաջիկա ժամերին հանդիպում է եվրոպահայերի հետ։ Եվրոպայի տարբեր անկյուններից ավելի քան 200 հայեր են ժամանել Ֆրանսիայի մայրաքաղաք լսելու Հայաստանի նախագահին։ Իսկ բանակցային գլխավոր օրը մարտի 8-ն է։ Վաղը հանրապետության նախագահը կհանդիպի Ֆրանսիայի քաղաքական ղեկավարության հետ։ Ելիսեյան պալատում Սերժ Սարգսյանին կընդունի նրա ֆրանսիացի պաշտոնակից Ֆրանսուଆ Օլանդը։ Արտակ Երիքյան, Արմեն Անդրեասյան, օրակարգ Փարիզից։ Իսկ վարչապետը Բիշքեքում մասնակցել է Եվրասիական միջկառավարական խորհրդի այս տարվա առաջին նիստին։ ԵԱՏՄ վարչապետերի հետ հանդիպմանը Կարեն Կարապետյանը համոզմունք է հայտնել, որ պետք է առաջ շարժվել տնտեսական հարաբերությունների ակտիվացման ու խոչընդոտների վերացման ճանապարհով։ Խրղստանից Արմինե Օդումյանն է պատմում։ ԵԱՏՄ միջկառավարական խորհուրդն օրակարգային գլխավոր հարց է դարձնում անդամ երկրների միջև տնտեսական ինտեգրացիայի ակտիվացումը եւ առևտրաշրջանառության ծավալների աճը։ Սրանով գործընկեր վարչապետները նպատակ ունեն հասնել տնտեսական իրավիճակի բարելավմանը։
Ղրղստանի նախագահության պաշտոնական Բիշկեկն ընդունում է ԵԱՏՄ միջկառավարական խորհրդի նիստը։ Հերթական նիստն այս տարվա ընթացքում առաջինն է, որին մասնակցում են անդամ բոլոր 5 երկրների վարչապետները։ Ղրղստանի կառավարության ղեկավար Սորոնբայ Ժոոնբեկովի խոսքով խորհուրդն աշխատանքները շարունակում է բազմակողմ հարաբերությունների բոլոր ուղղություններով, նպատակ ունենալով հետագայում ամրապնդել կառույցի հեղինակությունն ու արդյունավետությունը։ Նեղ կազմով նիստին խորհուրդը կարևորեց երրորդ երկրների հետ համագործակցությունը։ Կարեն Կարապետյանը նշեց, որ Հայաստանը պատրաստակամ է Իրանի հետ բանակցությունների ընթացքում առանցքային դերակատարում ստանձնել։ Անմիջապես հետո մեկնարկեց ընդլայնված կազմով քննարկումը։ Խորհրդի գլխավոր անելիքներից մեկն այսօր ԵԱՏՄ շրջանակում առևտրի խոչընդոտներից առավելագույնս ազատվելն է։ ԵԱՏՄ հանձնաժողովի կոլեգիան զեկուցեց, որ արտահանման ծավալների աճով Հայաստանն առաջին տեղում է։ Անցած տարի մեր երկիրը 50%-ով ավելի շատ ապրանք է արտահանել։ Հայաստանի վարչապետը նշեց, որ ԵԱՏՄ-ն արդյունավետ հարթակ է տնտեսական խնդիրների լուծման համար։ Կարեն Կարապետյանը վստահ է, որ գործընկերների հետ ճիշտ ուղով են գնում, սակայն համագործակցության ներուժն ամբողջությամբ չի օգտագործվում։ Сегодня у нас первое заседание. Այս տարվա մեր առաջին նիստն անցավ կառուցողական մթնոլորտում եւ այս հարթակը, որի շրջանակում լուծումներ են ստանում տնտեսական հարաբերությունների ակտիվացմանն ու խոչընդոտների վերացմանը վերաբերող հարցեր, լավ հարթակ է, մենք պետք է առաջ շարժվենք այս ճանապարհով։ Առավել քան վստահ եմ, որ մենք դեռևս լիարժեք չենք օգտագործում այն ներուժը, որը ենթադրում է Եվրասիական տնտեսական միությունը, եւ Հայաստանը մտադիր է հետեւողական ու համակարգված աշխատել այդ ուղղությամբ։ Ռուսաստանի վարչապետի խոսքով ազատ առևտրի եւ բաց սահմանների պայմաններում խնդիր է դառնում կեղծ դեղերի շրջանառության վերահսկողությունը, որի նպատակով քայլեր են ձեռնարկվում։ Մեդվեդևը նշեց, որ ԵԱՏՄ-ն միջոցառումներ է մշակում գյուղտեխնիկայի արդյունավետ օգտագործման նպատակով։ Կառույցի գերակայություններից է դարձել նաև անդամ երկրներում գյուղատնտեսական ապրանքների ներմուծումը տեղականով փոխարինելու գործը։ Խորհուրդը մեծ շեշտ դրեց նաև նորարարական տեխնոլոգիաների զարգացման վրա։ Խոսքը թվային տնտեսության զարգացման մասին է։ Ըստ կոլեգիայի ինտեգրման ներուժ ունեցող ոլորտներն են ՏՏ-ն, մեքենաշինությունը, քիմիական արդյունաբերությունը, գյուղատնտեսությունը։ Նիստին ի դեպ Բելարուսի վարչապետը քննադատեց կառույցի արդյունավետությունը, որին ի պատասխան Ռուսաստանի կառավարության ղեկավար Մեդվեդևը հիշեցրեց, որ ԵԱՏՄ-ին անդամակցությունը կամավոր է, այնպես որ կարիք չկա երկու երկրների միջև խնդիրները տեղափոխել միջազգային կառույց։ ԵԱՏՄ միջկառավարական խորհրդի նիստն ավարտվեց փաստաթղթերի ստորագրմամբ, իսկ հաջորդը նշանակվեց մայիսին Կազանում։ Արմինե Ուդումյան, Արտակ Գևորգյան, օրակարգ, Բիշկեք։ Բիշկեքում կայացել է նաև Կարապետյան-Մեդվեդև առանձնազրույցը Հայաստանի ու Ռուսաստանի վարչապետները քննարկել են Կարեն Կարապետյանի Ռուսաստանի Դաշնություն կատարած պաշտոնական այցի ընթացքում ձեռք բերված պայմանավորվածությունների կատարման ընթացքը եւ հարցեր հայ-ռուսական տնտեսական օրակարգից։ Քննարկված հարցերի մասին որոշ մանրամասներ Երևան վերադարձին ինքնաթիռում վարչապետը անձամբ է ներկայացրել։ Խոսել ենք ազատ տնտեսական գոտու մասին, այդ թվում ռուսական կապիտալի մասնակցություն ազատ տնտեսական գոտում, խոսել ենք ռուս-հայկական ինտեգրացիոն ֆոնդի մասին, խոսել ենք այդ թվում գյուղատնտեսական սարքավորումների մատակարարման մասին, խոսել ենք էներգետիկ ոլորտի համագործակցության մասին, ինչպես նաև մոտ ժամանակներս ռուս գեոլոգիայի մասնակցությունը մեր հանքային հետազոտությունների մեջ։ Հայաստանից դեպի Ռուսաստան երկաթուղի լաստանավային բեռնափոխադրումների սակագներն իջնում են, արդեն 15 օր է ուժի մեջ են մտել Վրաստանի նվազեցումները։ Մարտի 13-ից էլ կգործեն ռուսական կողմի զեղչերը։ Արդյունքում բեռնափոխադրման հունվարին գործող սակագների համեմատ Երևանից Մոսկվա ուղղությամբ ապրանքի տեղափոխման արժեքը կպակասի մոտ 35, այնտեղից հետ եկողինը մինչև 54%-ով տրանսպորտի նախարարին վստահեցրել է Հարավկովկասյան երկաթուղու տնօրենը։ Երկաթուղի լաստանավով կոմբինացված փոխադրումը իրական այլընտրանք համարել Վերին Լարսին։ Արարատյան դաշտի երկու մարզերում են եղել կառավարության անդամները, տրանսպորտի նախարարը Արմավիրում համայնքային ճանապարհները վերանորոգելու խոստում է տվել։ Գյուղնախարարն էլ Արարատում գյուղացիների ու բերքը մթերող ընկերությունների վեճերին լուծում է առաջարկել։ Պայմանը լինելու է ասենց, որ վարկը տանք ինքը 3 օրվա ընթացքում պետք է գյուղացու գումարը վճարի։ Քայլ է արվում ստեղծելու էժան վարկային միջոց պարտաճանաչ մթերողների համար, որ գյուղացի մթերող պարտքի խնդիրը խաղաղ լուծում ստանա, ասել է գյուղոլորտի պատասխանատուն։ Արաքելյանն Արարատում հանդիպել է մթերողների հետ, հայտնել այս քայլով 1-2 տարուց մթերման խնդիր չի լինի։ Մթերողը հատկապես կաթ, լոլիկ խաղողի գումարն է ուշացնում։ Մեր առևտուրը բան սաղ սենց են լենական ժողովուրդ գալիս է ստեղից բեր չի տան, կիրովականը գալիս է ճանապարհի խաթր չի տան։
Ճանապարհ լինի, բերքն էլ կմթերեն, գյուղն էլ կշենացնեն։ Տրանսպորտի նախարարին ասացին արմավիրցիները։ Մարզի Ջրառատ, Գրիբոյեդով, Ծիածան, Հովտամեջ ու Լեռնամերձ գյուղերի ճամփաները հայտնի են ջրափոսերով։ Ձնհալն ու Անձրևն էլ շարունակում են քայքայել ճանապարհը։ Հիմնական երթուղայինները այս կողմից են գալիս, երթուղայինը գալիս է մեքենաները ճանապարհի կեսին Դուսագյուղի մեծամորի սկզբնամասում կանգնում են եւ այնտեղից առաջ չեն գալիս։ Մարտիրոսյանը Հայ ավտոճանին հանձնարարեց մասնագետների ուղարկել չափելու չափագրելու խնդիրները։ Մի ամսից սկսենք, ավելի շուտ։ Ես կարծում եմ ավելի շուտ։ Նախարարը խոստացավ արմավիրցիներին, ճանապարհներն այս տարի ժամանակավոր լուծում կստանան, 2018-ի բյուջեով կհիմնանորոգվեն։ Վոլոդիա Հովսեփյան, օրակարգ։ Խորհրդարանական ընտրապայքարի երրորդ օրը եվրոպական կողմնորոշմամբ ազատ դեմոկրատներն անցկացրել են գրասենյակում, ընտրողների հետ հանդիպումից առաջ վերջին շտկումներն են անում։ Օրակարգի թղթակցին ծրագրային մի քանի մանրամասներ են բացահայտել։ Միակ քաղաքական ուժն ենք, որ լիարժեք եվրոպական կողմնորոշում ունի եւ պայքարելու է հանուն երկրի զարգացման ուղղության փոփոխության, հայտարարում են ազատ դեմոկրատները եւ նշում, Հայաստանը պետք է դառնա եվրոպական ընտանիքի լիիրավ անդամ։ Ընտրողներին ազատ դեմոկրատները հիշեցնում են, իրենց քաղաքական կենսագրության ընթացքում անփոփոխ կերպով պայքարել են բոլոր այն խնդիրների դեմ, որ խոչընդոտում են երկրի զարգացմանը։ Այսօր էլ խորհրդարանական ընտրական մարաթոնին ընթառաջ հենց այդ խնդիրներն են թելադրել կուսակցության ընդհանուր քաղաքական ծրագիրն ու օրակարգը։ Այն թիրախների մասին, որի մասին ես խոսում եմ, մենաշնորհը, ստվերը, մասնավորաբար եւ երկրի զարգացման ուղղությունները, դրանք այն քաղաքական օրակարգն են, որը ունեցել են ազատ դեմոկրատները ի սկզբանե եւ մեր ցուցակում ընդգրկված այն անհատներն ու քաղաքական գործիչները, որոնք մշտապես հետամուտ են եղել այդ քաղաքական օրակարգի։ Մենք վստահաբար ասում ենք, որ մենք կարող ենք Հայաստանը դարձնել ցանկալի երկիր, առանց ստվերի երկիր եւ առանց վիզաների երկիր։ Մրցունակ Հայաստան տնտեսական ծրագիրը ներառում է երկրի տնտեսության բոլոր ոլորտները։ Ծրագրի հեղինակ Հրանտ Բագրատյանը փաստում է, առանց փոքր ու միջին բիզնեսի զարգացման չի կարող լինել տնտեսական աճ։ Այսօր ամբողջ աշխարհն է փոխվում, անգամ Եվրոպան փորձում է փոքր ու միջին ձեռնարկատիրությունը հասցնել 70%-ի։ Բագրատյանի մյուս մտահոգությունը Երևանից դուրս տնտեսական կյանք չկա ու փոքր քաղաքներն աստիճանաբար մեռնում են։ Կարևորագույն երկու ոլորտների առողջապահության ու հանրակրթության համար ծրագիրը նախատեսում է հավաստագրային ֆինանսավորում։ Հայաստանի լրջագույն տնտեսական խնդիրներն անգամ լուծելի են, ընդգծում է Բագրատյանը։ Ընդամենը պետք է, որ հայ մարդն իր ապագան չվտանգի հանուն ընտրակաշառքի։ Մեր թշնամին կաշառքներն են։ Ես ասում եմ կաշառք մի վերցրեք ժողովուրդը։ Նույնիսկ գիտեմ, որ պատվերված է, որ նկարեն, բերեն ցույց տան։ Չգիտեմ, կարող են նկարել, հետո գցել աղբար կղը մեկ ուրիշով քվեարկել, չգիտեմ, բայց իմ մոտեցումն է ժողովուրդ կաշառք մի վերցրեք, խաղ մի արեք ձեր ապագայի հետ։ Արդեն մայիս-հունիսին զգալու եք վատացումը։ Հավասար հնարավորություններ կրթության ոլորտում։ Անահիտ Բախշյանի կրթական ծրագրի առաջնահերթություններից է։ 2017-ն է եւ Հայաստանն առ այսօր ունի կրթության զարգացման պետական ծրագիր, նշում է փորձառու մանկավարժն ու խոստանում։ Ընտրվելու դեպքում աշխատելու է կրթական կառավարման համակարգի բարեփոխման եւ մանավանդ տնօրենների հանրության առջեւ պատասխանատվության բարձրացման ուղղությամբ։ Շատ սևեռվելու եմ հաշվետվողականության գաղափարը մեր հասարակության մեջ տանելու ուղղությամբ ինքը պիտի ճիշտ պահանջատեր լինի տնօրենից, որպեսզի տնօրենը հաշվետվությունը ներկայացնի, հասցնի յուրաքանչյուր ծնողի, յուրաքանչյուր մանկավարժի։ Իսկ այսօր արդեն կուսակցության նախընտրական շտաբները սկսում են քարոզչական բուկլետների տարածումը։ Նոնե Ալեքսանյան, Տիգրան Բաբայան, օրակարգ։ Արմավիրում ու մեծամորում հայկական վերածնունդ կուսակցության նախընտրական ծրագրերն են ներկայացրել քաղաքական այս ուժի նախագահն ու փոխնախագահը։ Հայկական վերածնունդը մշակել է 30 քայլ, որոնց դրական ազդեցությունը բանախոսների խոսքով կզգա յուրաքանչյուրը։ Մենք ունենք երկու Հայաստան, Երևան եւ մարզեր, արմավիրցիների հետ հանդիպումն այս խոսքերով սկսեց հայկական վերածնունդ կուսակցության փոխնախագահ Հեղինե Բիշարյանը։ Այդ տարբերությունը վերացնելու համար պետք է ճիշտ ընտրություն կատարել, ասաց նա, հաշվի առնել քաղաքական ուժի անցած ճանապարհն ու կատարած գործերը։ Իրենք ոչ միայն հստակ ձեռագիր ունեն, այլև առաջընթաց ապահովող ծրագիր։ Դպրոցում գերազանց ավակած երեխան, ով լրացուցիչ գումարներով որևէ տեղ չի պարապել, որտեղ սոցիալական վիճակը թույլ չի տվել ընտանիքի, նա պարզապես առանց ընդունելության քննության
հայտնվի այն բուհում, որտեղ ինքն է ցանկանում եւ կարողանա ընթացքում ցույց տալ իր մրցունակությունը։ Առաջարկում են հողի մշակին հասնիքային կարգավիճակ տալ, ինչու պետք է գյուղացին ամբողջ կյանքում աշխատի, հողի հարկ տա, բայց աշխատանքային ստաժ չունենա։ Յուրաքանչյուր կին, ով աշխատում է հողի վրա եւ հարկ է վճարում պետությանը, այդ աշխատանքը պետք է գրանցի որպես ստաժ եւ կարողանա հետագայում արժանապատիվ թոշակ ստանալ։ Երկրի զարգացման 30 քայլը, որ առաջարկում է հայկական վերածնունդը, էապես կբարելավի մարդկանց կյանքը, փոփոխությունը կզգա յուրաքանչյուրը։ Ամեն մի վարորդ վիճակագրության համաձայն 7 անգամ տարվա ընթացքում տուգանվել է։ Էլ չեմ խոսում պետ ավտոտեսուչների մասին, որոնք կանգնացնում են գրավոր ու բանավոր ակտեր են գրում։ Այս գումարները, որ գումարում ենք, սա կազմում է տարեկան մոտ $100 միլիոն։ Հիմա հասկացեք, այդ $100 միլիոն ումից են տանում։ Նստած մարդկանցից։ Սոցիալական լարվածությունը վերացնելու համար առաջարկում են նաև շարունակել ավանդների վերադարձը, ֆինանսապես աջակցել նոր կազմավորվող ընտանիքներին։ Երբ որ մենք հեղինակեցինք օրենք, որ 3-րդ, 4-րդ երեխային պետությունը պետքա գումար վճարի, ասում էին դա պոպուլիզմ է։ Այսօր 3-րդ, 4-րդ երեխան ստանում է 1.5 միլիոն դրամ մեր հեղինակած օրենքով։ Այն ինչ որ մենք արել ենք, դա չթվա որ շատ հեշտ է։ Դրա համար տարիներով մենք չարչարվել ենք։ Անցնել պրոֆեսիոնալ բանակի, ստեղծել համահայկական խորհրդարան, կանխել բանկերի, ժողովրդին փող վաճառելու քաղաքականությունը։ Դա հնարավոր է ձեզ հետ միասին, ասաց Արթուր Բաղդասարյանը։ Հայկուշ Ասլանյան, Հարություն Սահակյան, օրակարգ։ Հայ կոմունիստները խորհրդարան անցնելուց առաջ են մտածել հետոյի անելիքները։ Վաղն էլ մարտի 8-ին Երևանի կենտրոնում հատուկ քարոզչական ակցիա կիրականացնեն նվիրված կանանց։ Հայաստանի կոմունիստական կուսակցությունը խորհրդարանական ընտրապայքարին ներկայանում է հասարակական քաղաքական կազմակերպությունների հետ մշակված ծրագրով։ Կոնկուրսը գործակցում է առաջադիմական միացյալ կոմունիստական, կանայք հայոց աշխարհի կուսակցությունների, արդյունաբերական ոլորտում աշխատողների արհմիությունների, հայրենական ապրանք արտադրողների, Հայաստանի ավիացիոն, արվեստների պատկերասրահ մշակութային, խարիզմա երիտասարդական կրթական հիմնադրամների եւ էկոլոգիական հասարակական կազմակերպության հետ։ Կոնկուրսի 173 հոգանոց նախընտրական ցուցակում ներկայացված են բոլոր գործընկեր կազմակերպությունների ներկայացուցիչները։ Ցուցակում բազմազան է, կան բանվորներ, կան գյուղացիներ, կան առաջավոր մարդիկ, կան մարդիկ, ովքեր իրենց ամբողջ գիտակցական կյանքը նվիրել են կոմունիստական կուսակցության գաղափարախոսությանը։ Տաճատ Սարգսյանը անկեղծանում է, որ իրենց երբեմն մեղադրում են ցուցակում հիմնականում տարեց մարդկանց ընդգրկելու համար։ Մեր ցուցակում չկա մեկը, որը ուրիշ կուսակցությունից ներմուծված լինի։ Բոլորը մարդիկ են, ովքեր հենց իրենց գիտակցական կյանքը սկսվելով նվիրվել են կուսակցությանը եւ այսօր էլ մեր շարքում եւ նրանք ավելի շատ նվիրյալ են հանրապետությունը, քան շատ երիտասարդներ եւ վերջին հաշվով տարիքը դա ընդամենը ծննդյան թիվ է եւ դա ոչինչ չի ասում։ Թագարակը խրախուսել է օրինակելի, որ մարդիկ, որոնք երկարուց մնացել են նույն գաղափարախոսություն, նույն կուսակցության մեջ։ Կոմունիստները իրատեսական են համարում ազգային ժողովում կուսակցության ներկայությունը, ավելին վստահեցնում են, որ կարող են եւ պատրաստ են վերադառնալ ու ծառայել ժողովրդին։ Մեզ հարց են տալիս, լավ, դուք մի քանի օկով մտակ ազգային ժողով, ինչ պետք է անեք։ Ինձ թվում է մենք աշխատենք այնտեղ կգնել մարդիկ, ովքեր համակարծիք լինեն մեզ։ Կոմկուսը պահել է համամասնությունը եւ նախընտրական ցուցակում ապահովել նաեւ կանանց 30%-անոց ներկայություն։ Կոմունիստները գիտեն պատվել կանանց։ Մարտի 8-ին Շարլ Ազնավուրի հրապարակում Կոմկուսը շահելու է կանանց սրտերը։ Լիանա Կարապետյան, օրակարգ։ Կոնգրես ՀԺԿ դաշինքի ներկայացուցիչները Կոտայքի մարզում էին կարգախոսի հիմնական դրույթին խաղաղությունը հասնելու ճանապարհային քարտեզը ներկայացնելով դաշինքի անդամներն ընդգծել են խաղաղությունը պետք է հաստատվի ոչ թե ժամանակավոր զինադադարով, այլ պայմանագրով։ Համեստ է, պատկառելի ու բանիմաց թեկնածու ամուսնուն է ներկայացնում տիկին Սոնիկը։ Ֆիզիկայի ուսուցչուհին ամենուր ու ամեն հարցում է սատարում կողակցին։ Երեկոյան ընթերցում ենք ընտրական օրենսգիրքը, ցերեկը քարոզ արշավով ենք զբաղվում։ Քարոզի 3-րդ օրն էլ ՀԱԿ ՀԺԿ դաշինքը ներկայացնող տարածքային թեկնածու ամուսնուն մենակ չի թողել ու իրենք էլ մենակ չեն։ Դաշինքի նախընտրական ցուցակը գլխավորողներն են Եղվարդ եկել։ Մինչև նախընտրական հիմնադրույթի խաղաղության մասին խոսելը, ասում են ծրագրում են գազի ու էլեկտրաէներգիայի սակագինն իջեցնել 25%-ով։ Ինչ որ դատարկ տեղից կամ օդից վերցրած հաշվարկ չի։ Տնտեսական, կրթական ու ծրագրային մյուս կարևոր դրույթներին կյանք տալու գլխավոր նախադրյալը վերջնական խաղաղության հաստատումն է։ Հեշտ չէ հասնել խաղաղությանն ու այն պահպանելը։ Խաղաղությունը Ադրբեջանին պարտադրողները իրենց կողքին են հիմա։ Գրիգորը
Վիկտորը, Ռոլանդը, մնացականը, Հաչիկը։ Ճշմարտության հետ պետք է առերեսվել, ասում են, իրավիճակը ճիշտ գնահատել ու իրատեսական լուծումներ առաջարկել։ Մենակ ճիշտ բժիշկն է ուղիղ դիագնոզ ասում ու ասում է քեզ պիտի ցավացնեմ մի քիչ, բայց բուժեմ։ Լևոն Զուրաբյանը ներկայացնում է խաղաղությանը հասնելու իրենց ճանապարհային քարտեզը ու խոսում է Ադրբեջանի զիջումների մասին։ Հենց Ադրբեջանի այն շրջանները, որ տրվում է հետ, ուրեմն այդտեղ պետք է ստեղծվի ապառազմականացված բաժանարար գոտի, որտեղ Ադրբեջանը իրավունք չունի ռազմական որևէ տեխնիկա մտցնել։ Ադրբեջանն ըստ դաշինքի ծրագրի պետք է համաձայնի, որ Արցախին տրվի միջազգայինորեն ճանաչված միջանկյալ կարգավիճակ։ Այդ երկիրն ըստ Զուրաբյանի պետք է պաշտոնապես ընդունի, որ հրաժարվում է բռնության, ուժի կիրառումով կամ դրանց սպառնալիքով որևէ վեճ լուծել Հայաստանի կամ Արցախի հետ։ Այստեղ հենց դաշինքի համակիրներն ընդվզեցին, ինչպես հավատալ Ադրբեջանի խոսքին։ Ադրբեջանը դրժում է ինքը ասել, իր խոստումը, որ մենք հրադադարի պայմանագիր ունենք ընկած այս պահին, բայց այդ մարդիկ խախտում են, թքած ունեն բոլորի կացիչի։ Զուրաբյանը պարզաբանեց, մեծ է տարբերությունը զինադադարի եւ խաղաղության հաստատման պայմանագրի միջև։ Զինադադարը հիմնված է բացառապես հակամարտող կողմերի բարի կամքի վրա։ Իսկ խաղաղության պայմանագիրը երաշխավորված է բոլորի կողմից, միջազգային իրավունքի, ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի։ Ես այդ խաղաղության գինը գիտեմ։ Այդ արուն որ տվել է, դիմագերներն են արուն տվել։ Տեխնացուն իրեն ամուր է զգում, թիմակիցներից բացի թիկունքին կինն է, ամենահավատարիմ ընտրողը։ Ես հպարտ եմ, ուրախ եմ, որ իմ կինը տղամարդավար իմ թիկունքին միշտ կանգնած է։ Սիրանուշ Մուրադյան, Հակոբ Սարգսյան, Օրակարգ, Կոտայք։ Օհանյան Ռաֆի Օսկանյան դաշինքն այսօր ավարտել է նախընտրական հանդիպումները Տավուշում, Նոյեմբերյանում, Իջևանում ու Դիլիջանում դաշինքի անդամները խոսել են իրենց առանձնացրած երկրի համար կարևոր 4 կետերի մասին, հիշեցրել են ընտրության գնալը կարևոր է։ Հայաստանում ժողովրդին հուզող 4 հիմնական խնդիր կա, որոնց լուծումը նոր իրավիճակ է ստեղծելու երկրում, ասում է Օհանյան Ռաֆի Օսկանյան դաշինքի գլխավոր թեկնածուներից Վարդան Օսկանյանը Տավուշցիների հետ հանդիպմանը եւ թվարկում առաջինը արդարության եւ իրավահավասարության վերահաստատում, երկրորդը անվտանգության ապահովում, ապա Լեռնային Ղարաբաղի հարցի կարգավորում եւ վերջում երկրի տնտեսական առաջընթաց։ Մի կողմում իշխանություններն են իրենց ցախողված քաղաքականությամբ, իրենց վարքով, մյուս կողմում ինտիմատիվ դաշտն է, իր ներկա բնակով, եւ այնտեղ իսկապես կան ցեզ համար այլ ընդրանքներ։ Դուք ընտրեք, այո, Արմեն Մարտիրոսյանը համեստություն է անում, ասում է գվեարկեք ձեր խղճով, ձեր կամքով, ցանկացածին, բացի իշխանություններից։ Ես մի քիչ ուզում եմ համեստություն չանեմ, ասեմ քվեարկեք այս դաշինքին։ Յուրաքանչյուրը պետք է ամենայն լրջությամբ ուսումնասիրի բոլոր ուժերի ծրագրերը, խորհուրդ է տալիս Արմեն Մարտիրոսյանը, բայց ձայն տա միայն ընդդիմության ներկայացուցիչներից որևէ մեկին։ Փոփոխությունները, որ լինեն անկախ ամեն ինչից, հնարավորություն են տալու մեզ։ Մենք էլ կլինենք իշխանության մեջ, ընդդիմության մեջ կլինենք նոր իշխանության պարագայում։ Մենք կողքից կօգնենք։ Մենք ունենք այդ ցանկությունը։ Մեր գործընկերների մոտ ես տեսնում եմ այդ ցանկությունը, դրա համար ասում եմ, ում ցանկանում եք ընտրեք։ Դաշինքի ցուցակի առաջին համար Սեյրան Օհանյանը Տավուշցիներին հորդորեց ընտրություններին շատ լուրջ վերաբերվել, քանի որ մեկ ընտրությամբ է իշխանությունը ձևավորվելու։ Սեյրան Օհանյանը եւս առաջարկեց լավ ուսումնասիրել բոլոր ուժերի ծրագիրն ու ճիշտ հետևություններ անել։ Նրա հավաստմամբ իրենք պայմաններ են ստեղծելու յուրաքանչյուրի զարգացման, ազատության եւ աշխատելու իրավունքի համար։ Ես ասել եւ այսօր էլ ուզում եմ կրկնել, որ մենք ոչ մի թերություն, ոչ մի պրոբլեմ չենք շրջանցելու։ Բոլոր պրոբլեմներին հանդիպակաց մարդ ենք հայտարարելու, այսինքն գնալու ենք այդ պրոբլեմները ձեր հետ միասին, ժողովրդի հետ միասին լուծելու։ Իսկ ճիշտ ընտրությունը, ճիշտ աշխատանքը մեզ չափազանց օգնելու է։ Իրենք խոսում են անվտանգության մասին, հասկանալով, որ այն սկսվում է սահմանից, եւ պատահական չէ, որ քարոզարշավը սկսել են Տավուշի մարզից, սահմանամերձ բնակավայրերից։ Սեյրան Օհանյանը վստահեցնում է, ինքը ուզում է ժողովրդի հետ չարչարվել, հասնել ինչ-որ բանի, ամենակարևորը ներդրում ունենալ արդարության վերականգնման գործում։ Հայկ Հովհաննիսյան, Հակոբ Թումանյան, Օրակարգ։ Ծառուկյան դաշինքի թեկնածուները եւս Տավուշում էին սահմանամերձ մարզում երկօրյա ընտրարշավ իրականացնող դաշինքի անդամներին այսօր միացել է ԲՀԿ ղեկավար Գագիկ Ծառուկյանը։ Բերդում նախընտրական հանդիպմանը նա վստահեցրել է, որ պետության հզորությունը, տնտեսական զարգացումը կախված է սահմանից եւ կարեւոր է համարել սահմանապահ համայնքների արտոնությունների շրջանակն ընդլայնելը։ Ուրիշ երկրից պետք է ընտրեն մեզ,
մենք պետք է ընտրենք մեր ընտրողներին։ Ով ընտրության չի գնում, նա հասարակության անդամ լինել չի կարող։ Իմ տեսակետն է դա, որ մարդը եթե ունի ընտրելու եւ ընտրվելու իրավունք, նա պարտավոր է գնա ընտրության։ Ազատ ձայնի իրենց իրավունքից տավուշցիներն օգտվելու են։ Մինչ Ծառուկյան դաշինքի հանդիպումը կմեկնարկեր, տավուշցիներից մի քանիսը ցանկացան կարծիք հայտնել։ Այնուհետև սահմանամերձ մարզի բնակիչների հետ հանդիպեց ու երկրի սոցիալ-տնտեսական իրավիճակի իր պատկերացումները ներկայացրեց դաշինքի առաջնորդը։ Բոլորս էլ գիտենք, որ պետության հզորությունը, տնտեսության զարգացումը ամենակարևոր կախված է սահմանից։ Դուք այսօր միայն ոչ թե բերք ու բարիք ստեղծող եք, այլ սահման պահող եք։ Ծառուկյանը հավաքվածներին հավաստիացրեց, որ փորձում է իր առաջարկներով աջակցել երկրի զարգացմանը, եվրոպական կրթություն չունի, բայց մարդկանց խնդիրները լուծելու ձևերը գիտի, ասում է Գագիկ Ծառուկյանը։ Հարվարդ չեմ ավարտել, բայց այդպիսի ճանապարհ եմ անցել։ Գիտեմ, մարդուն, աշխատող մարդուն ինչ է անհրաժեշտ։ Ուշադրություն, վերաբերմունք, պայման ու հնարավորություն, սահմանամերձ գոտուն արտոնություններ է պետք տալ, համոզված է Գագիկ Ծառուկյանն ու թվում է Տավուշում կատարած իր գործերը, ներկայացնում նոր առաջարկները։ Այսօր ինչ որ մենք 15 կետ առաջարկել ենք, դա ես եմ առաջարկել։ Դա որ վերաբերում է բոլոր ոլորտներին մեր ժողովրդին։ Բանկային համակարգ, աշխատավարձ, կենսաթոշակ, հարկային ոլորտ, գյուղատնտեսություն, ոչ միայն սոցիալական ու տնտեսական, այլև առողջապահական ոլորտում Ծառուկյան դաշինքը առաջարկներ ունի։ Այսօր թազա ծրագրեր ստեղծելու խնդիր չկա։ Ինչ որ ժողովուրդը զբաղվել է, որ տարածքում, որ մարզում, ինչով որ զբաղվել է, այդ մասնակցությամբ պետք է զբաղվի, պետք է այդ ներդրումները կատարվի, գործարանները բացեն, մարդկանց հնարավորություն տան մշակելու, արտադրելու եւ իրենց արտադրանքը իրացման խնդիր լինի։ Ծառուկյան դաշինքի առաջնորդը տավուշցիներին հավաստիացրեց, պայմաններ եթե լինեն, տավուշցին իր աշխատանքով էլ կապրի։ Այսօր Տավուշի մարզում ինչ անասնապահություն, խաղաղագործություն, դերձ, որը հիմնականում ասենք մարդու զբաղմունքն է եղել։ Միայն պետք է այդ պայմանները լինի եւ հիմնական հավաքի ժամանակ որտեղ կարողանան մարդիկ հանձնել։ Պետք է ամեն տարածքում էլ ասենք մարզերում էլ լինի մսամթերման կոմբինատ, որ համապատասխան մարդ անասնապահություն արեց, տարավ հանձնեց, գումարը վերցրեց, համապատասխան հետմիսը կուղարկի բանակին, Երևան, կուղարկի արաբական երկրներ։ Բարեգործությամբ ու օգնությամբ երկիր չի կառուցվի, համոզվել է Գագիկ Ծառուկյանը, նվազեցնել բանկային տոկոսադրույքը, բարձրացնել կենսաթոշակն ու աշխատավարձը, քվեարկեք խղճով ու մի տրվեք անիրական խոստումներին, ասում է դաշինքի առաջնորդը։ Ընտրությունն նորմալ գնացեք ձեր ձայները տվեք, ում ցանկանաք, տվեք ու պահանջեք, ով կարող է դա անել։ Այսօր քաղաքական գործիչների կարող եմ ասել 95%-ը քաղաքականությունից դուրս գա, ոչ մեկը չի բարևի, հացինել կակակասի։ Գագիկ Ծառուկյանը հանդիպումները շարունակեց նոյեմբերյանում ու Բագրատաշենում։ Վահե Կոստանդյան, Հովանես Քյոսեյան, օրակարգ։ Ելք դաշինքը ծրագրային կետերից մեկով առաջարկում են ներգաղթի նախարարություն ստեղծել դրսում բախտ որոնող հայերին տուն վերադարձնելու համար։ Առաջարկում են նաև կրթություն առանց դադարի անգամ բանակում ծառայության ժամանակ։ Հայաստանը պետք է դառնա վայր, որտեղ վերադառնում են։ Ելքի ծրագրային դրույթներից է, որ պոետիկ է հնչում, բայց ունի կոնկրետ գործողությունների շղթա։ Հնարավորինս կարճ ժամանակաշրջանում Հայաստանի բնակչության թիվը պետք է կրկնապատկվի։ Ելքն առաջարկում են ստեղծել խորհրդարանական երկրորդ պալատը, կազմված Սփյուռքի ներկայացուցիչներից։ Նրանք կնշանակեն Հայաստան հիմնադրամի ղեկավարին եւ նաեւ ներգաղթի ու Սփյուռքի ներդրումներով զբաղվող նախարարներին։ Նիկոլ Փաշինյանը վստահ է, մեծ հայրենադարձությանը նպաստելու են նաև ելքի ծրագրային մյուս դրույթները։ Չի կարող լինել քաղաքակիրթ, իրավական, ժողովրդավարական, սոցիալական երկիր առանց կրթական ցենզի շարունակական բարձրացման։ Ելքի ծրագրում կրթությունն ամենուր է, պարտադիր զինվորական ծառայության ընթացքում էլ երիտասարդները պետք է շարունակեն կրթվել։ Առաջնագծում ծառայությունը իրականացնում են պայմանագրայինները եւ մենք ունենք շատ թե քիչ կայուն իրավիճակ։ Ժամկետային զինծառայողները նրանք կարող են իրենց ժամանակի ամբողջ ցերեկային ժամանակը օգտագործել ֆիզիկական կրթության վրա, զինվորական կրթության վրա, քաղաքացիական կրթության վրա, մշակութային կրթության վրա։ Փաշինյանը վստահ է, սրանով կլուծվի նաև զինվորների միջև ոչ կանոնադրական հարաբերությունների հարցը, պարզապես միջադեպերին ժամանակ չի մնա։ Ելքի ծրագրում բանակը նաև տնտեսության շարժիչ ուժն է։ Բանակի գնումները տեղական արտադրողից պետք է ավելանան։ Ամեն տարի
պաշտպանական բյուջեի 2%-ի չափով ներքին մատակարարումները պետք է ավելանան։ Հայաստանը բարձր տեխնոլոգիական ռազմաարդյունաբերական երկիր դարձնելու ցանկությամբ ելքն առաջարկում է 150-ից ավելի աշխատող ունեցող ՏՏ ընկերությունները ազատել շահութահարկից։ Որպեսզի ներդրողների համար գրավիչ լինի գալ եւ այստեղ միանգամից խոշոր ձեռնարկություններ ստեղծել։ Մինչև 20 քառակուսի մետր տարածքով կրպակների համար հաստատագրված վճար, իսկ տարեկան մինչև 500 միլիոն դրամ շրջանառություն ունեցող ընկերությունները կհարկվեն շրջանառության հարկով, երաստիճան ճկուն համակարգով։ Որպեսզի ընկերությունները շահագրգռված լինեն, ցույց տալ իրենց շրջանառությունը։ Ելքի ծրագրով էլեկտրաէներգիայի եւ գազի սակագները 10-ից 15%-ով նվազում են, աշխատավարձ կենսաթոշակներն ավելանում առնվազն 20%-ով։ Փաշինյանը վստահ է, պետության հնարավորությունները թույլ են տալու հարկային նոր մոտեցումների ու նաեւ պետական ապարատի օպտիմալացման շնորհիվ։ Օրինակ, ծառայողական մեքենաների թիվը կրճատվելու տեղ շատ ունի։ Մենք այո կարծում ենք, որ 70%-ով պետքա ծառայողական ավտոմեքենաների թիվը կրճատվի։ Պետական պաշտոնյաներն ու նրանց ներկայացվող պահանջները ելքում առանձին թեմա են։ Պաշտոնավարման ընթացքում հարստացածները պետք է պատասխան տան, բայց առանց կախաղանի ու տեսարանի։ Ոչ թե խլեն քո ընտանիքին դարձնեն սովյալ, ամբողջունեցվածքդ խլեն, կախաղաններ բարձրացնեն, այլ որոշակի հարկային ցենզ դրվի եւ այդ պաշտոնյաների ունեցվածքը որոշակի հարկային process-ով անցնի։ Ելքը ծրագրային առաջարկ ունի նաև օդը մաքրելու ուղղությամբ ճշմարտության հանձնաժողով, որ ըստ Փաշինյանի պետք է զբաղվի երկիրը ցնցած ու բազմաթիվ հարցականներ թողած հարցերով։ Ելք ներկայացուցիչն ասում է, նպատակը նոր անպտուղ քննարկումներ սկսելը չէ։ Վերջնանպատակն է շատ կարևոր ձևակերպել, հարային համերաշխությունը վերականգնելն է։ Ելքդաշինքում վստահ են ծրագիրը կկարողանան առաջ տանել 100%-ով, ապագա խորհրդարանում մեծամասնություն դառնալու հույս ունեն։ Նախընտրական ծրագիրը կքարոզեն վաղը Երևանյան հանրահավաքում, հրավիրում են նաև նրանց, ովքեր մարտի 8-ը չեն պատկերացնում առանց կարգախոսների ու քաղաքական խոսակցության։ Կանանց եւ աղջիկներին նույնպես եւ ընդհանրապես նրանց ամուսիններին, եղբայրներին, բոլորին։ Սուսան Բադալյան, Տիգրան Բաբայան, օրակարգ։ Ելք դաշինքը վերջին գնացքը չէ, օրակարգից դուրս ծրագրի հետ զրույցում ասել է դաշինքի առաջին համար Էդմոն Մարուկյանը, նկատի ունենալով այն ուժերին եւ քաղաքական գործիչներին, որոնք ըստ բանախոսի կարող էին այլ ուժերի հետ բանակցություններ վարել, միաժամանակ ակնկալել, որ չհաջողելու դեպքում կարող են դաշինքի մեջ մտնել ելքի հետ։ Այդտեղ վիրավորական բան կա, սա էլ ես պետք է ասեմ։ Տեսեք, դաշինքները ձևավորվում էին, process-ների մեջ էին, քննարկումներ էին անում, ասում էին միակը մենք ենք, ամենաուժեղ դաշինքն ենք, հետո սկսեցին բոլորը բողոքել, բոլորը քննադատել, ինչ որ գաղտնի փաստաթղթել հրապարակել ասուլիսներում բան, դուրս գալ այդ դաշինքից ու հետո մեզ առաջարկ անել։ Ես կարծում եմ, նաև քաղաքական առումով կոռեկտ չէ։ Ելք դաշինքը վերջին գնացքը չէ։ Այսինքն ով որ դուրս է մնացել ինչ-որ process-ներից, չի կարող նստել ելք դաշինքի գնացք, հա։ Ափսոսում եք, որ չստացվեց ձեր համագործակցությունը ժառանգության հետ։ Ժառանգության մասով պետք է ասեմ, որ արդեն չեմ ափսոսում։ Նրանք ի սկզբանե պլանավորել են այլ տեղում դաշինք կազմել, ուղղակի այդ այլ տեղում լավ տեղեր ստանալու համար մեզ հետ բանակցություններ են հրապարակայնացրել, որի արդյունքում այնտեղ պետք է լավ տեղեր ստանային։ Օրակարգից դուրս հաղորդման այսօրվա թողարկումը 22:29 է։ Վանաձորի Տարոն թաղամասում մարտի 7-ի գիշերը անհայտ անձինք պատառոտել ու փչացրել են ելք դաշինքի նախընտրական պաստառներ, այս մասին ոստիկանությանը տեղեկացրել է դաշինքի Լոռու մարզի նախընտրական շտաբի պետը։ Ոստիկանությունը միջոցներ է ձեռնարկել դեպքի հանգամանքները պարզելու համար։ Հոյդա ցուցակի բժիշկ թեկնածուները ներկայացրել են կուսակցության նախընտրական ծրագրի առողջապահական բաղադրիչը։ Այս ոլորտում դաշնակցությունն առաջարկում է ներդնել բժշկական ապահովագրություն։ Պատգամավորների թեկնածուները կարևոր են համարում ֆինանսական միջոցների ճիշտ կառավարումը։ Գալիս եմ բժշկելու, սա է դաշնակցական թեկնածուի կարգախոսը, բժշկելու է կառավարման համակարգը, ձեռքը սովոր է, վավերագրական այս կադրերում բժիշկ Տարոն Տոնոյանն է, դեռ ազատամարտի տարիներին Սասուն կամավորական ջոկատի կազմում էր, ապա ռազմադաշտային հոսպիտալի պետը, առողջապահական համակարգը ներսից գիտի, իր վիրահատությունների պես, թափանցիկ, բոլոր մանրամասներով, համոզված է, երբ հարազատ կուսակցության դաշնակցության պատգամավորների թվում մտնի նոր խորհրդարան, առողջապահական համակարգի սևը սպիտակ կանի։ Ունեմ իմ տեսլականը մարզերում ավելի մատչելի եւ ավելի որակյալ դարձնելու ազգաբնակչությանը մատուցվող բուժ ծառայությունները։
Տասնյակ տարիների վիրաբույժը բարեփոխված առողջապահության մոդելը իր անձնական աշխատանքում է ներդրել։ Օրինակ, ամեն տարի հաղթանակների մայիս ամսին իր ղեկավարած բժշկական կենտրոնի բոլոր ծառայություններն անվճար է դարձնում զոհված ազատամարտիկների ընտանիքների համար։ Քարոզ Արշավն էլ սկսում է զոհված ընկերների Թաթուլ Կրպեյանի, Աթոյի, մյուսների շիրիմներին ծաղիկ խոնարելով։ Ասում է, քաղաքականություն մտնելը մի տեսակ ընկերների գործը շարունակել է։ Պարզը, որ եթե ճանապարհը ազատ է թողում, մեկ ուրիշն է գալիս այդ ճանապարհը ու գնում է ազգային ժողովում զբաղեցնում է այն տեղը, որ իր տեղը չի։ Դաշնակցության ծրագրի առողջապահական առանցքային առաջարկներից է բժշկական ապահովագրության ներդրումը։ Դաշնակցական մեկ այլ բժիշկ թեկնածու Լևոն Գրիգորյանը այն երկու բաղադրիչով է պատկերացնում։ Մեկը պարտադիր ապահովագրություն բնակչության սոցիալապես ապահով խավի համար, մյուսը անապահովներինը կհոգապետությունը։ Որպեսզի քաղաքացին ինքը իրեն ապահովված զգա եւ կախված չլինի որևէ մեկից, ինքը պետք է ունենա իր ապահովական սերտիֆիկատ իր գրպանում։ Բժիշկ Գրիգորյանի անունը դեռ ինստիտուտը նոր ավարտած հայտնվեց Պրավդայի ու Իզվեստիայի էջերին։ Սպիտակի երկրաշարժին նրա բժշկական բրիգադը մի կողմից, վրացիներինը մյուս կողմից առաջիններից օգնության հասան։ Հետո արդեն ազատամարտն էր։ Դեպի սահման բժշկական դեղորայքային սպասարկումներ կազմակերպում։ Նախ ապարանի, ապա աշտարակի հիվանդանոցների գլխավոր բժիշկը դժվար ժամանակներում ոտքի կանգնեցրեց նաև Երևանի շտապօգնության համակարգը։ Պատգամավորության դաշնակցական թեկնածուն ավելի համակարգային փոփոխություններ մտադիր է անել խորհրդարանից։ Բժշկությունից քաղաքականություն ընտրություններն են բաժանում դաշնակցական եւս մեկ թեկնածուի Գյումրու ավստրիական մանկական հիվանդանոցի տնօրենին։ Մասնագիտական ու գեղարվեստական գրքերից բացի սեղանին դաշնակցության ծրագիրն է։ Ստեղծել առողջապահական ապահովագրության այնպիսի համակարգ, որ մեր որևէ հայրենակից զուրկ չլինի բուժում ստանալու հնարավորությունից։ Թեկնածու բժշկի սենյակում մեկ նորույթ էլ կա՝ Շիրակի քարտեզը։ Միշտ պետք է հիշես, որ մանդատ քեզ տվեցին, եթե տվեցին, այս տարածքը տվե։ Ու այստեղից ցանկացած աշոս կլինի, ուսանակյուր լինի, մայիսյան, չգիտեմ, Բերտաշենև, ցուրտ ավ, բոլորը քո նրա տարածքն լինելու եւ իրանց հոգսերը առաջնահերթ պետք է լինեն քո համար։ Դաշնակցության ընտրացուցակում 10-ից 1-ը բժիշկ է, ասում է Աշոտ Կուրղինյանը։ Դաշնակցությունը առողջապահական բարեփոխումների է գնում բժշկական մտքի ողջ սպեկտրով։ Աննա Բալյան, Վաչագան Պետրոսյան, Աննա Մարտիկյան, Մարտին Գևորգյան, օրակարգ, Թալին, Գյումրի, Երևան։ Շարունակում ենք թողարկումը Լապշինի թեման միջազգային հարթակում Եվրախորհրդի կայքում նշվել է, որ բլոգեր Ալեքսանդր Լապշինին սպառնում է մինչև 8 տարվա ազատազրկում Լեռնային Ղարաբաղ այցերի համար։ Փաստը, որ լուրը տեղադրվել է մամուլի ազատության ահազանգ բաժնում, նշանակում է, որ Եվրախորհուրդը ֆիքսել է մարդու իրավունքների խախտումը։ Ահազանգը նշված է կարմիր 1 աստիճանով։ Եվրոպան այսուհետև առաջ է շարժվելու տարբեր արագություններով, մինչև Եվրամիության խորհրդի բրյուսելյան հանդիպումը եվրոպական 4 տերությունների Ֆրանսիայի, Գերմանիայի, Իտալիայի և Իսպանիայի ղեկավարները Վերսալի պալատում ուրվագծել են հին աշխարհի զարգացման նոր մեխանիզմը։ Եվրամիության 4 առաջատար պետությունների ղեկավարները Վերսալում սերմ կազմով գագաթնաժողով են անցկացրել, որ ժամանակ քննարկել են Եվրոպայի ապագայի ու Եվրամիության զարգացման հնարավոր սցենարները։ 4 պետություններն ընտրել են հետագա ինտեգրման ուղին, անկախ հանգամանքից կցանկանան մյուսները միանալ իրենց թե ոչ։ Այս տարբերակը ստացել է եվրոպական տարբեր արագություններով անունը։ Զարգացման այս ուղին կարևոր է, հակառակ դեպքում մենք կդոփ ենք տեղում։ Մուտքը մեր մշակած ծրագրեր ազատ է եւ մասնակցելու համար ոչ մեկի նկատմամբ ուժ չի կիրառվի։ Ֆրանսիայի նախագահ Ֆրանսուଆ Օլանդը համոզված է, որ պետք է լինեն համագործակցության նոր ձևեր։ Մի քանի ուժեղ պետություններ պետք է կարողանան մյուսներից ավելի արագ առաջ շարժվել, բայց այնպես, որ մյուսները չբացառվեն, դիմակայողներն էլ անտեսվեն։ 4 պետությունների քննարկումների արդյունքում Եվրոպան կարող է բաժանվել երկու մասի՝ 15 ավելի ինտեգրված եւ 12 նվազ ինտեգրված պետությունների։ Եվրամիության մի քանի պետություն արդեն հայտնել է իր անհամաձայնությունը։ Նիստը նախորդել է այս շաբաթ Բրյուսելում կայանալիք Եվրամիության խորհրդի հանդիպմանը եւ մարդկանց ու կապիտալի տեղաշարժի դեմ արգելքները վերացնող Հռոմի պայմանագրի 60-ամյակի։ Մարիամ Քթարյան, օրակարգ։ Ալեպահայերը օգնություն են ստացել ռուս զինվորականներից, Ռուսաստանից ուղարկված ծանրոցներում սնունդ ու ծածկոցներ են եղել։ Մարիա Գաբրելյանն է պատմում Հալեպից։
Հայաստանի Հանրապետության Հալեբի գլխավոր հիբադոսության միջնորդությամբ Հալեբի մեջ հագամարտության հաշտեցման ռուսական գետրոնի կողմէ մարդասիրական օգնություն դրամատրվեցավ ազգային պատասխանանի 34 սաներուն եւ Սուրիայի օկտյան խաչի 350 գարիքավորներուն։ Сегодня мы проводим гуманитарную акцию. Հալեպում Ռուսաստանի համագործակցության կենտրոնից 34 երեխաների համար բերվեցին խաղալիքներ, սնունդ, տաք ծածկոցներ, անկողնային պարագաներ։ Ռուսյան ցեզի հետ վիդակը գրող օժանդակության ծրարները գբարունակեին խաղալիք, քաղցրավենիք, ծածկոցներ եւ սննդեղեն։ Հալեբի հայ համայնքին օժանդակելու այս նախաձեռնությունը հարաճիգա օրերուն պիտի կրկնվի։ Մարիա Կապրիելյան, Բերժ Բողիկյան, Օրագարկ, Հալեբ։ Հայաստանի 8 քաղաքում փետրվարին հունվարի համեմատ ոչ պարենային ապրանքները էժանացել են, երեքում թանկացել։ Ազգային վիճակագրական ծառայությունից հայտնում են ձկնամթերքն անցած տարվա համեմատ թանկացել է, փետրվարին փոքր-ինչ էժանացել։ Բոլոր թվերը Լուսին Մկրտչյանի ռեպորտաժում։ Հունվարին սննդամթերքը թանկացել է, փետրվարին էժանացել։ Սննդամթերքի 1.2% գնանկումը նկատելի է եղել հատկապես միրգ ու բանջարեղեն գնելիս։ Դրանց գները հունվարի համեմատ նվազել են 5.6 եւ 1.3%-ով։ Նախորդ տարվա փետրվարին գնանկումը 1.4% է եղել, իսկ այս տարի 0.9%։ Ընդհանուր առմամբ 2017-ի փետրվարին հունվարի համեմատ արձանագրված 0.9% գնանկման պարագայում պարենային ապրանքների գները նվազել են 1.1%-ով, ոչ պարենային ապրանքներինը 0.9%-ով, իսկ ծառայությունների գները 0.7%-ով։ Ալկոհոլային խմիչքների ծխախոտի գները աճել են 0.2%-ով, հագուստ եւ կոշկեղենի գծով արձանագրվել է նույնպես գնանկում 3.9%-ով։ 2017-ին 2016-ի փետրվարի համեմատ միրգը թանկացել է 20.8%-ով, իսկ 2017-ի հունվարի համեմատ նվազել 1.3%-ով։ Նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ էժանացել են կատնամթերքը, պանիրն ու ձուն։ Դրանց գինը նվազել է 3.2%-ով։ Մարզերում էժանացել է մսամթերքը։ Նախորդ փետրվարի համեմատ գրանցվել է 1% գնանք, իսկ այս տարվա հունվարի համեմատ աննշան գնաճ։ Բանջարեղեն եւ կարտոֆիլ ապրանքային խմբում միայն հունվարին արձանագրվել էր ավելի քան 48% գնաճ։ Ոչ պարենային ապրանքների շուկայում փետրվարին հունվարի համեմատ գրանցվել է 0.9% գնանկում։ Սա չի վերաբերվում օրինակ բենզինին եւ դիզելային վառելիքին։ Դրանց գները 1 ամսում աճել են համապատասխանաբար 9.2 եւ 10.1%-ով։ Լուսին Մկրտչյան, Տիգրան Բաբայան, Օրակարգ։ Հայաստանյան բիզնես լեդիները հնարավորություն են ստանում էժան վարկ վերցնել։ Տղամարդկանց նախանձը շարժող ֆինանսական այս նախաձեռնության հեղինակները Եվրամիությունն է եւ Վերակառուցման ու զարգացման Եվրոպական բանկը։ Մարտի 8-ին ընթരാճ մեկնարկող գործարար կանանց այս ծրագիրի դեպ քիչ է մնացել տապալվեր բնապահպան ակտիվիստի պատճառով։ Նա նույնպես կին էր։ Տոնական ծաղիկներից հետո սփոփանքի խոսքեր Պյոտր Սվիտալսկիից։ Գիտեն, որ թանկ վարկավորումը Հայաստանի աքիլեսյան գարշապարն է։ Բանկերն իրենց տղամարդկանցից քիչ են վստահում, բարձր տոկոսով գումար առաջարկում անկեղծանում են կին ձեռներեցները։ Կանայք որպես ձեռներեցներ շատ ավելի խոցելի են։ Տղամարդը տան գլուխն է, կինը պարանոցը, հայկական դիպուկ ասացվածքը լսած Մարկ Դեյվիսը զարմանում է, իմանալով դա ինչու է բիզնեսում գենդերային հավասարության առումով Հայաստանն աշխարհի 142 պետությունների շարքի վերջերում 105-րդ տեղում։ Ցուցանիշը հնարավոր է փոխվի, Վզեբը Հայաստանին էլ է միացնում 55 միլիոն եվրո ֆոնդով իր գործարար կանայք ծրագրին։ Առևտրային 3 բանկ այսօր արդեն կարող է այդ գումարներից մատչելի վարկ տալ փոքր ու միջին բիզնեսին, պայմանը մեկն է։ Որոշում ընդունողը պետք է լինի կինը։ Ծրագրին աջակցող Շվեդիայի հավատարմատարն էր խոսում, երբ լռեք կանանց դուք մարմնավաճառության եք դրդում մեղադրանքով միջոցառումն ընդհատեց ակտիվիստ բնապահպանը, բողոքեց ինչու է Վզեբը ֆինանսավորում ամուլ սարից ոսկու արդյունահանումը։ Սկզբում շփոթված, ապա ուշքի գալով Մարկ Դեյվիսը պարզաբանեց Վզեբն իր վրա է վերցրել ամուլ սարի ներդրումների 7%-ը հաշվի առնելով գնահատական խոստումը, բնությանը վնաս չեն տա։ Մենք շատ վստահ ենք ներդրում կատարել Lydian International-ում, քանի որ նրանք հանքարդյունաբերություն են իրականացնում միջազգային ստանդարտով։ Ասաց 1500 էջանոց փաստաթուղթ են կարդացել մինչև փողը տալը, կանանց գումարների մասին էլ չխոսեց։ Ռևնե Բաղդասարյան, Ռոմիկ Խաչատրյան, Օրակարգ։
45,000 այցելու մեկ տարում թիվը հրապարակել է հայ-ամերիկյան առողջության կենտրոնը։ 20 տարվա պատմության բուժ հաստատությունում ուրախությամբ նշում են, վաղ հայտնաբերված հիվանդությունները բուժվում են առանց բարդ միջամտությունների ու լիարժեք։ Մարտի 8-ի նախօրեին կենտրոն է գնացել Հայաստանում ԱՄՆ դեսպանը։ Շրջայցի։ Օրը նախատոնական է, հենց դրանով էլ դեսպանի համար խորհրդանշական։ Կանանց տոնին ընթരാճ Ռիչարդ Միլսի այցը հայ-ամերիկյան առողջության կենտրոն բոլոր կանանց ուղղված կոչ էր հետազոտվելու եւ առիթ հայաց գցելու կենտրոնի 20 տարվա աշխատանքներին։ Այս կենտրոնը վառ օրինակ է, թե ինչպիսի արդյունք կարող է ձևավորվել, երբ հայ եւ ամերիկացի գործընկերներն են միասին աշխատում։ Սա երկուխանդավառ եւ էներգիայով լի կանանց աշխատանքի արդյունքն է Ռիտա Բալյանի Ամերիկայից եւ Սփյուռքի նախարար Տիկին Հակոբյանի Հայաստանից։ Փրկելով ընտանիքի կնոջ կյանքը, մենք կարողանում ենք փրկել ընտանիքը, փրկել ամբողջ ազգը։ Դեսպանը հետաքրքրվեց նաև կենտրոնի ապագայի ծրագրերով, տեսավ թե ինչպիսի տեխնիկայով են հետազոտում կանանց, որ կարողանում են դեռ բջջային փուլում հայտնաբերել քաղցկեղը ու կյանքեր փրկել։ Կենտրոնը տարեկան 45,000 այցելու է ունենում, որոնց թվում նաև մոտ 7 տասնյակ տղամարդ։ Բարեբախտաբար ունեն կանայք, ովքեր եկել են առանց որևէ ախտանիշի, առանց գանգատի եւ մեր բժիշկները կարողացել են հայտնաբերել քաղցկեղը զարգացման շատ վաղ փուլում կամ նախաքաղցկեղային փուլում։ Ամեն 16-րդ կնոջ մոտ քաղցկեղ է հայտնաբերվում։ Այս կենտրոն ժամանակին դիմաց հիվանդները բուժվել են 100%-ով։ Որքան վաղ հայտնաբերում, այնքան արագ բուժում եւ քիչ ծախսեր, ասում է կենտրոնի տնօրենը եւ ընդ որում առանց քիմիոթերապիայի ու ճառագայթի։ Ռուզաննա Վարդերեսյան, Էդգար Դավթյան, Հայկուի Աբրահամյան, օրակարգ։ Ծղոտե ջերմոցներ Շիրակի Թորոս գյուղում նոու-հաուն կառուցվել է Ռումինիայի եւ ՄԱԿ-ի զարգացման ծրագրերի օգնությամբ։ Նույնիսկ ձմռան սառնամանիքին գյուղացիները ջերմոցից տուն, աճեցրած համեմ, մաղադանոս ու սամիթ են տանում։ Շիրակի մարզի Թորոս գյուղում կարմիրի փոխարեն դեղին ծղոտ է գորգ են փռել եվրոպացի հյուրերի համար։ Նույն ծղոտի հումքից է կառուցված գյուղի նոր ջերմատունը։ Մենք աջակցության շատ ծրագրեր ենք իրականացրել Հայաստանի ողջ տարածքում, ներառյալ կանաչ տների կառուցումը։ Սա առաջին դեպքն է, երբ կառուցված է առանձնահատուկ տեխնոլոգիայով։ Ծղոտե պատեր միայն մենք հեքիաթներում ենք հանդիպում։ Կոոպերատիվի 21 ֆերմերներով հավաքվեցին ու այն, ինչ թվում էր իզուր, քայլ առ քայլ ու մարկ առ մարկ իրականացրին։ Ծովի մակերևույթից 2000 մետր բարձրության վրա ձմռանը 30 աստիճան ցրտին, համեմ, մաղադանոս ու սամիթ աճեցրին։ Միասնիկ Հակոբյանն արդեն անանաս աճեցնելու միտք ունի։ Հիմա ամբողջ պատերի երկարությամբ տուայի շերում եմ ցանել, հույսով եմ, որ տուայի ծառեր կլինեն, կբաժանեմ ազգաբնակչությանը։ Արևային պասիվ ջերմատունը կառուցվել է Ռումինիայի եւ ՄԱԿ-ի զարգացման ծրագրերի օժանդակությամբ։ Կառուցման արժեքը Թորոս գյուղում եղել է մոտ 15 միլիոն դրամ, ջերմոցի մակերեսը 260 քառակուսի մետր։ Հուսով ենք Հայաստանում նման ծրագրերը կշարունակենք նաև մոտ ապագայում։ Սա Ռումինիայի կառավարության կողմից ֆինանսավորվող երկրորդ ծրագիրն է։ Եվրոպացիները Թորոս գյուղցի ֆերմերներից են գոհ, Թորոս գյուղցիներն էլ ստացած բերքից։ Մինչև ամառ խոստանում են նոր մշակաբույսերով զարմացնել։ Աննա Մարտիկյան, Մարտին Գևորգյան, օրակարգ։ Եղանակի մասին սիրելի կանայք եւ աղջիկներ, վաղը ձեր տոնի առիթով եղանակը ջերմ ու գարնանային կլինի ու այսպես մինչև ամսի 11-ը խոստանում են օդերևութաբանները։ Եղանակն աստիճանաբար կտաքանա 2-ից 3 աստիճանով։ Այսքանն էր այսօրվա օրակարգում։ Շնորհակալություն ուշադրության համար, ցտեսություն։